Պաստինֆոյ տեղեկություններով Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը դեմ է Ադրբեջանի հետ այսպես կոչված խաղաղության պայմանագիր կնքելուն։ Ավելին, Միրզոյանը Պաստինֆոյ գրավոր հարցմաննի պատասխան չի ելնել մեր տեղեկությունները։ Այս պիսով Պաստինֆոն դեռևս հոկտեմբերի 15-ին գրավոր հարցումեր ուղարկել Հայաստանի արտգործնախարարություն, ընտրելով Արարատ Միրզոյանին պատասխանել հետեվյալ հարցերին։ 2020 թվականի հոկտեմբերի 15-ին հայտարարել է Զուջացին Կարծախը զուջելու ենք Մեղրին ու հետո Երևանը Իրականում հիմա եւս շանակ մեկ մնալ այս կարծիքին եթե ոչ ապա խնդրում ենք ասել թե ինչով է պայմանավորված կարծիքի փոփոխությունը Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարել է, որ ըստ էության Հայաստանն այլևս չի հաջողելու Լեռնային Ղարաբաղի հարցի, Արցախն Ադրբեջանի կազմից դուրս լուսման հարցում, որը Ադրբեջանը հրաժարվում է Հայաստանի հետ խոսել Արցախի հիմնախնդրի մասին։ Ուստի Արցախի ճակատագիրը մնում է Ստեփանակերտ-Բաքու բանակցությունների ցևաչափին։ Դուք, որպես հայաստանի արտաքին քաղաքական ուղղությունը ղեկավարող անձ, իսում եք այս դիրքորոշումը։ Այսօր իր հետ էսեկան համարում եք Ստեփանակերտ-Բաքու ցևա նալով Ալիևի հայտարարությունն առայն թե Ղարաբաղի բնակիչներն իրենց են եւ իրենք կվորոշեն ինչպես խոսեն դրանց հետ 2020 թվականի նոեմբերին դուք արդյոք համակարծիք եք եղել Նիկոլ Փաշինյանի կողմից ծտորագրված յառակողն փաստաթղթի կետերին թե ոչ եւս 1 հինգերորդ հորցով քնտրել են կարարատ Միrzյանին հաստատել կամ հերքել մեր տեղեկությունն առայն որ վերջին քննարկումների ժամանակ դեմ է աղել Ադրբեջանի հետ համապարփակ պայմանագրի ծտորագրմանը Արգոշնախարարությանը տրված պատասխանում Արադ Միզոյանը չի հերկել մեր տեղեկությունները, իսկ մյուս հարցերի պատարագայում տվել է խուսանավող պատասխան։ Ի պատասխան դեր հարցմանը տեղեկացնում ենք, որ հանդիպումների ընթացքում բարձրացված հարցերի, ինչպես նաև այլ խնդիրների վերաբերյալ Հայաստանի արտաքին գործերի նախարարության դիրքորոշումները ամբողջությամբ արտածոլված են դրանց արդյունքում հրաپارակված ԱԳՆ աշտոնական հաղորդագրություններում, ելույթներում եւ megenabanutyunnerum։ Այսписьով Արադ Միզոանի խուսափողական պատասխանները եւս 1 անգամ հաստատում են մեր տեղեկությունները, որ նա դեմ է Ադրբեջանի հետ նոր պայմանագրի կնքմանը։ Ավելին, մեր տեղեկություններով նա սրա մասին բարձրաձայնել է նաև փակ հանդիպումների ընթացքում։ Առավելևս՝ երբ արտաքին գործերի նախարարության կողմից մատննշված 191-ում, ինչպես նշել ենք, Արմիզոյանն ընդգծել է. զիջեցինք Արցախը, զիջելու ենք Մեգրին ու հետո Երևանը։